Սիրոց ներկայացնեմ իմ հյուրին, հյուրերին, արտիմա պարտների միությունը, Կին ԱՀԿ գեներալ Աստվածաթուղթ Պետրոսյանը, Կին ազատամարտիկների միության ԱՀԿ ակնդապետ Այդա Սերոբյանը, ուրեմն Մարտի Մարտիրոսյանը, ազատամարտիկ եւ ուրեմն Շուտով մեզ միանա ով Սեյրան Անտանեսյանը, Մարտակի հրամանատարի տեղակալ։ Ուրեմն բնականաբար այսօր հավաքվել ենք 18-ին Բաղասի եւ արդյունաբերումների չդրանի ազարումանը հիշենք և պրծենք իրականությությունների հետ կիսվել ու հասկանանք ապագայի ինչ է սպասում։ Հավեսենք երևի այն պատմությունից, որ արդի մահապարտներ ժրագունդը ստեղծեց ամենատեշ պահին և երբ որ ապրել մեռնելու հավանականություն Արցախի 50-50-ը, դրա համար Վազգենի կոչով սկզբնական շրջանում մեծ քննադատության արժանացնելով բանակի շինարարությանը դեմ կանգնած և հազարավոր տարբեր կուսակցական խնդիրներ լուծող, այդ թվում նահանջի ճանապարհով լուծող ուրեմն տարբեր ոչ միայն կուսակցությունների կազմակերպությունների տարբեր անակների և նույն թվում նաև լրատվամիջոցների վրա կանգ առնելուց հետո, ուրեմն երբ որ Ղապանից նոր էր եկել, երբ որ զանգը արդեն հնչել էր Ղարաբաղի պաշտպանության կոմիտեի, որ այդ պահին ես վերցրեցի հեռախոսը և ասեցի, որ 10 ուժերը ջլատվել են, արդեն հակառակորդը մտել է Սասան, գանցել է Դրումբոնը և մոտենում է Գանձասարի, Չնդրանին և կտրում է նաև հարավ-արևելյան ուղղությամբ Հադրութի Կարմիր շուկա ուղղությունը, կտրում է Հասկերանի ուղղությունը, ուրեմն հարկավոր է համախմբել, իսկ ուժերը ջլատված են, հոգեբանորեն ճնշված, գաղթ, ոնց որ 15 տարի գաղթը և ուրեմն 4 կողմից ընկել է Շահումյանը, ընկել է Մարդակերտը և դրա ընկել է Ջամալը, Ղարաբաղի գրեթե 32 գյուղ արդեն իսկ գտնվում էին հրետակոծության և շատ դեպքերում արդեն մտել էին թուրքեր ու վրան գրված է տարբեր անուններ, ես ինչ Սայդի տունը, են ինչ Մուհամեդի տունը և այլն և այլն, նույն ձևով գրված էր Դրմբոնում արդեն, Մարդակերտում և ամենուր։ Իրար տեշ պահին հարկավոր է համախմբել և 10-15 օր, եթե մենք չհասցնենք համախմբել ու մի զորագունդ կազմել, ուրեմն մենք տալու ենք ոչ միայն Ստեփանակերտը, այլ Հայաստանի սահմանների ամբողջ ամրությունը վտանգի տակ էր։ Այն ժամանակ, այդ ժամանակ մենք նոյեմբերից մինչև մեղրի վարդենիս կրիների մեջ ենք և շնամին խայվաճարից նույնպես սպառնում էր մեզ։ Ուժերը կենտրոնացնում էին Աղդաբանով և դուրս են գալիս խայվաճար և շրջափակում են մինչև ընդհուպ Ջերմուկի վրա են գրավում։ Այս իրավիճակում անհրաժեշտ էր այդ խնդիրը լուծել ու Վազգեն Սարգսյանը ասեց, ես մենք կարող ենք առանց աղմուկի այդ 500,000 հոգին անել, բայց ինձ պետք է, որ լիովին ժամանակակից տեխնիկայով զինված մի զորագուն, որը հոգեբանորեն պիտի պատրաստ լինի, գաղափարով պիտի պատրաստ լինի, որը հին ու փորձառու ոչ միայն կրակելու սովոր տաղաներից է կազմված, այլ ուրեմն կազմված է ազգի սերուսից։ Ու եթե մենք գտնենք ամբողջ ազգի մեջ 500 հոգի, ուրեմն մենք պիտի կռվենք ու հաղթենք։ Եվ երեկոյան կոչը հնչեց, ժամը 9-ին ուղատիրը իջավ, ռմբակոծությունից հազիվ դուրս եկած Ղապանին, ու ինքը միանգամից ասեց, շորերս չեմ փոխում, ուղիղ գնում եմ ստուգը։ Իսկ դու սկսի զանգահարել և կանչել բոլոր այդ ջոկատները, որոնք պատրաստ են հիմա, այլևս ուրիշ տեղ մի վարի։ Հնչեց կոչը, վերլուծությունը, շատ խորը վերլուծություն է, որ հիմա այդ կարտակ, ուրեմ խորը վերլուծություն էր և վերլուծությունից հետո ինքը դեշնական խոսքի մեջ հետևյալ բառերը ասեց.
ինձ հարկավոր եմ 5 հոգի, 5 տղաներից, փորձառուներից։ Գնում ենք Կարգոլու ամենաթեժ կետում, որտեղ ապրել մերնելու հավանականությունը 50-50 է։ Ոչ մի բան չի կատարվել, թշնամին նույն թշնամներ, որ ձեր առջևից փախչում էր, դուք էլ նույնն եք, բայց ուղղակի խաթարվել է ուժերի նկատմամբ ունեցած, ձեր իսկ սեփական ուժերի նկատմամբ ունեցած հավատը։ Հարկավոր է ևս մի ցնցում, ևս մի արտնացում, և եթե մենք հավաքվեցինք ու 5 հոգանոց զորագունդ կազմեցինք, որ մենք դեռ կանք, մենք դեռ կռվելու ենք ու հաղթելու ենք։ Այս խոսքերը դարձել են ինձ համար նշանաբան, և այդ նշանաբանով հենց դեռևս առավոտը չի, գիշերը հենց 10-ից 11-ը միլիոնավոր մեր տարբեր կապերից զանգեր են գալիս, և ջոկատները խնդրում են թույլտվություն, բայց նա մի շեշտադրում էր արել, որ սահմանամերջ շրջաններում և պատերազմի մոտ մեջ գտնվող ջոկատ կրնի միավորում, գումարտակ, թե պետական կազմավորում, ոչ մեկը, ոչ մի հոգի դավաճանություն կրնի, որ վեր կանա ու գա։ Յուրաքանչյուր անհատ կարող է գա, բայց դավաճանություն կրնի, որ նրանք սահմանները թողնեն, որտեղ կրիվ նույն կրիվն է, և անհրաժեշտ է, որ այդ սահմանները նույնպես այդ տղաները պաշտպանեն։ Եվ դրա համար շատ-շատերը ուրեմն ստիպված, ուրեմն չեկա կամ խնդրում են, չթողեցին։ Ու կազմեցեց այդ զորագունդը 18-ին արդեն մայրաքաղաքային գնդում, որ մենք ընտրել ենք որպես, բայց ցուցակագրումը պաշտպանության նախարարության մշակույթի պալատի դահլիճում ենք անում, և ուրեմն ցուցակագրության ժամանակ գրեթե առաջին նիստի ժամանակ հավաքվեցին, երբ որ ինքը դիմեց գոչով ու ասեց ով ովքեր ինչպես պետք է անեն, և հրամանը արդեն իսկ կար, հրամանը կազմված է, ռազմաերթի հետ կապված, զենքի զինամթերքի հետ կապված, և ամբողջ ասես ժամանակակից զենքերով, ընդհանուր մինչև մենք դեռևս չունենք օդուժ, ունենք միայն ուղղաթիռներ, բայց օդուժը գտնվում է ռուսական բանակի ձեռքում, չունենք հարվածային գործանիչ ինքնաթիռներ, ինքը խոստացավ, նույն գիշեր խոսել է Պարս Սերգեյիչ Գրաչովի հետ, և ինքը ասաց, ես այդ զորագունդը կապահովեմ նաև գործանիչներով։ Այսինքն բոլոր զենքերը անխնայաբար համբուր զինամթերք չեմ խնայելու, միայն թե դուք կռվեք, միայն թե գնաք ու միասին հաղթեք։ Երևույթին է դուբանության խոսքի նաև մեր բանախոսներին, նաև մի փոքր ամփոփեք, որպես ստեյության հարկավիճոցներն էլ հասցնեն, ես ձեզ հասկանում եմ, շատ է հիշում։ Դե ես սկիզբը ես հարկավոր էր ասել, ստեյության նաև որ խոսենք իսկ գնարում են, դրա բայ եթե ուզում ենք ռեպորտաժում ու այսօրը, որ ես մի երկու խոսք ասեմ ու այդանք շարունակեք, ուրեմն մենք այսօր ապսի 18-ին, սեպտեմբերի 18-ին, մենք դուրս ենք եկել օգոստոսի 30-ին, 2-3 խոշոր ճակատամարտ տվեցինք, բայց չկարողացանք հետ բերել այն բարձունքները, որոնք որ թշնամին վերցրել էր։ Մեծ կռիվն էր գնաց, բայց ապսի 18-ին մենք համախմբվեցինք վերջին կռիվը տալու կամ հաղթելու ենք, երթվել ենք, 7-որ հատ չենք կերել, ասում ենք արժանի չենք են հացին, որ եթե մենք բարձունքները չվերցնենք, օպերատիվ ստրատեգիական այդ գիծը, օղի դեղնածքը չվերցնենք, մինչև չլրան, դրամբոն, հարությունագրում էր վաղոված այդ բարձունքը, որը ընդհանուր արմամբ իշխում է ամբողջ մինչև Մարդակերտի շրջան, Հատերք, Զարդախաչ, Չապար, և ընդեղ 16 գյուղերի, և իրար տեսադաշտում են գտնում հակառակորդի բոլոր ուժերը, և շինությունները, և ստրատեգիական գծերը, որ մենք արժանի չենք, եթե չկարողանանք դա վերցնել։ Այդ երթումին հավատարիմ, մենք գրողը գիշերը կախնի կազմակերպեցինք թևանցման, շրջանցման օպերացիաները, և ամսի 18-ին մենք 12 ժամ ուղիղ մարտական բոլոր ճակատներում, և հրետանիով, և կործանիչներով, և ամբողջ ուժով ու հնարամտությամբ կարողացանք չնչին զոհերի գնով, այսինքն չնչին ասելով հասկանում ենք, որ զոհ չենք տվել։ Այդ օրը մենք զոհ չենք տվել, վիրավորներ տվել ենք, բայց զոհ չենք տվել։ Այդ ընդհակառակը, այդ օրը մենք հանել ենք
զոհված վաղվարասցիների և մեր ընկերների ամսի 11-ին թողված այդ տարածքում թողած դիակները։ Ու մենք բարձրեցինք վաղվարասի պաշտոնքը և ամրացանք ու հաղթեցինք։ Այսօր այդ օրնա, որ մենք տալվացանք ազատագրել այդ տարածքը, որը դարձավ Ղարաբաղի համար կուլմինացիոն կետ հետագա գործողությունները կատարելու համար։ Մինչև մահապարտների ընդեղ գալը, ասել, որ օրհասական իր պահը մեծ խրամատում վիրավորներին ու դիակները համելուց հետո մնացել էինք ընդամենը 16 հոգի։ Հրամանատարը կապվեց Ստեփանակերտի հետ, որ մար չի մնացել, 160 հոգի են, դե միշտ մի զրահվել էին ասում, օգնություն ուղարկեք, ու Ստեփանակերտից հրամանատարին պատասխանեցին, որ մի կերպ դիմացեք, մութը ընկնի, տեսնենք մարդը որտեղից ճարենք ուղարկենք, ու ստիպված մենք զոհվածների, վիրավորների ավտոմատներն են դրած հրամատի եզրին, երկու ձեռքով կրակում էինք, դիմանանք մինչև մութը ընկնի, որ ազրպեջանցիները տեսնեն 16 ինքնածիկ հատտեղից կրակում, մեզ չեին էլ սպանի, ոտը կգցեին մեր վրայիվ կանցնեինք է բնային առաջ։ Ու այդ ժամանակ էր, որ մենք իմացան, որ Վազգեն Սարգսյանը էստեղ կոչ է արել ու ուզել է 500 մահապարտներ։ Եվ ինչքան էր մեր ուրախությունը, երբ արդի մահապարտները եկան արդեն դրմբոն, եկան արդեն Վանք գյուղը, որտեղից պիտի ազատագրենք Վահոհասը, ազրպեջանցիների խրամատները 200-250 մետր էին հեռու Գանձասար եկեղեցուց, իսկ են ժամանակ էլ չբեին ասել են, եթե Գանձասարը վերցնենք, իմացեք, որ Արցախ գողություն չունի։ Եվ մենք ցերեկը պաշտպանում էինք դիրքերը, գիշերը 3-4 հոգով առանց քնելու շրջում էինք Գանձասար եկեղեցին էինք պահպանում, որ հանկարծ չլինի ազրպեջանցիները դիվերսի անեն, հանկարծ կան պայթացնեն Գանձասար եկեղեցին, ու մենք երթվել էինք եկեղեցում, որ եթե ազրպեջանցին պիտի վերցնի Գանձասարը, պիտի անցնի մեր դիակների վրայով։ Ու այդպես էլ կանգնեցինք, մարդը չեցինք, Գանձասարը չհանձնեցինք, եկան արծին մահապարտները, իհարկե ցավոք զոհեր էլ ունեցանք, բայց ազատագրեցինք Վահոհասը, Խումբութալան, Հարությունակոմերը, մենք ազրպեջանցիներին հանեցինք, մտանք իրենց խրամատների մեջ, աշուն էր, իրենք բարձրունքում էին մենք անտառի մեջ, ու երբ որ նանք բազմաթիվ զենքերից կրակում էին մեր ուղղությամբ, այդ դեղնած ծառերի վրա, ոնց որ կարկուտ թափվեր, այն ձևի էին խշխշում այդ ծառերի տերևները։ Մարտին, նախ շնորհակալություն եմ արտում բոլորից, որ նախ հիշում եք 27 տարի առաջ կատարված ամերի սխրագործում, որ ուզում ենք մատուզին նաև բերենք աստաղաների միջակակին, որ մենք ունեցել ենք այդ ճակատամարտում 33 զոհ, դժվար պահին մենք ստեղից որ լուղ ստացանք Սպարապետի կոչով, դուրս եկանք, մեկնեցինք Արցախ և առավոտ Լուսադեմին մտանք Վանք գյուղը, 2-3 ժամ չտևած արդեն մենք դիրքեր ունենք։ Առաջին մարտը մենք տվեցինք 11-ին, դրանց հետո մարտը սկսվավ, մի 4 մարտից հետո մենք վերջապես գրավեցինք Վահոհասը և մնացած գյուղերը։ Շատ հիշալի պահեր կա, երբ որ առաջին անգամ ենք գնացել այդ դիրքերից, չենքերի մանում, որտեղ է Վահոհասը, որտեղ է մենք գտնվում, քարտեզով, մի կերպ անցանք այդ դժվարի պահերը։ Եվ Փառք Պատի տղաներին, որ տանարենք իրանց գտնված ամառային բերդը, մենք եկալին, որտեղ նրանք թվով շատ էին և զենքի տեսակետից, իսկ մենք շատ քիչ ենք։ Անհավասար էիք, այ մարդը անհավասար էր, և դեռ չէր աշխատում նաև տեխնիկան, ասենք BMW-ա, տանկա, որտեղ ձորակը հենց էր, մենք մի կերպ անցկացրինք Պետրոսյանը, գեներալ Պետրոսյանը մի կերպ անցկացրեց 2 BMW,
երկուտանք, բայց շատ դժվարությամբ անցկացրի ձորերով, մինչև դուրս եկանք կանքներ ուժեր, հողինքը պատրաստ, հող սղաների ոգիներ ուժեր, ոչ իմաներ ուժեր, ներդաների ոգիներ ուժեր, որ կարացանք ճանապարհով սարքել են, շահերը ջարդել են, ոչ մեկը չէր ավարտում, որ տանկ հետ հասնի, երկու անգամ տանկ ընկել դուրը, մեր մուրադը, որ խոշոր տանկիստ է, Անդրեին հանեց, ինքը նստեց, երկու տանկն էլ ինքը անցկացրեց, այսինքն չեք պատկերացնում, բլուրը ճանապարհը բուրվում է, ուստի ինքը բարձրանում է ժայռի վրա, թեքում է, հետո տանկը երկու անգամ հրդեհվեց, ես էլ եկա այդ տանկի, ես երկու անգամ հրդեհվեց, երկու անգամ հանգցրեցինք, բայց չգիտենք իմանալու պետք չի հանգցնել, նոր արմոն ասեց, որ դա պետք չի հանգցնել, կրիչք են բան, ամեն ինչը վերցրեց, շպրտեց, ծանք. Այդ ժամանակ, երբ որ անցանք, ինքը մի քիչ առաջ էլ ես ձախ կողմի վրա ուրեմն տղաների հետ ագա այսօր փորձում ենք սալահատակը խփել ու հանկարծ տեսա երկու իրավոր, որոնցից մեկը կազակներ, մեզ միացած կազակներ են, 40 հոգի կազակներ են, հանուն հավատի միացել էին մեզ և մեզ հետ 7 ուզով տվեցին, բայց մեզ հետ կռվում են ու այդային ասեցի, որ ես բանը ինչ ես կարներ, բան սենց նաև ծուրսից ասես, այդ մի երկու ավտոմատ էր մոտս, ասեց այդ ավտոմատը, որ վիրավորի ավտոմատ էր մոտս, ասեց, այդի ասի չի շնչում, օգնի, ասեց ինչ օգնեմ, ես մի ձևով կարամ օգնեմ, ոնց ասեց, այդ խփողին եմ գնում խփել, ասեց, որ դու բան չես, Մուրադիի հետ միասին ծավ թևը տվեցի իրանց, որ բարձանան այդ կրմի վրա, եկավ, ընդամենը մի ժամ հետո բողոքում ասեն, այս Մուրադին գնդակահարի, այս Մուրադին ես առայնարա, ին թուրքին խպելա, ինչ է թուրքին, ուրեմ 4 օրը, 4 օրը թուրք, շատ ուժեղ, սպեսնազի, ուրեմ հետո գնացին դիակները տեսանք, ուրեմ բան էին, սպաներ էին, հենց արդեն ես արդեն ուզում էի դրանցից մեկին ոչացնել, ուրեմ պրիսել Մուրադը 4-ին է ոչացրեց, ին թուրքին խպեց, Մուրադին ասում եմ այդ, որ է թողնել, թող ես վրեշը լուծել, քանի որ ինքը որպես և բժշկուի և ընենց, այդ վերքը չկարողացավ ամոքեր, ինքը միտքա դրել, իրան խպողին խպի, բան, ինչի չթողեցիր, ասում եմ, դու չգիտես այդ պահին, դրանից հետո վերև է 5-րդն է, որ այդայի ճակատին է խպում, եթե ես չխպեի, ուրեմն այդ բոլորին եթե ես չխպեի, ուրեմն այդան է չկար, ես էլ չկար, ու այդ ձևով բարշասի մի կեր, բայց վերջում ինքը հասրեց, Ալեքսանյան Արթուրի հետ, երբ որ մենք ասնում ենք, այդ ուրեմն չեչենների դիակներ կան, չեչեններ և ուրեմն շատ տարբեր ազգեր, ուրեմն մոջահեդները, չեչենները և այդեր բեն լադերներ մեր դեմ կրվել, հետագայում ենք իմացը ու ամենամեծ անարժովություն է, կաղթի պաստատղթեր կան, որոնք հետո են հրապարակվել, 5 տարի շունչ չի եկել։ Գնդապետ Անթանեսյան, Բաղապարտների գումարտակի փոխհրամանատար, շտաբի պետ։ Ներիշողություններ Ես էլ օպերատիվ քարտեզի վրա հաշվետվությունը գրեցի ու արտեցի սա հաշվետվությունը։ Ցոլած վերջին շողն արևի, Գանձասարի խաչն ի վեր,
Վանքի բակում նոր շարվեցին հայորդիներն անվեհեր։ Քանիս ընկանաս տասկանում, բայց դեռ շատ ենք, բայց դեռ կանք, մեր արցունքն է անտես ծորում, արցունքի մեջ ոխ ու շանդ։ Տղերք վաղվա հեղ մարդում ձեզ աչնաս սոպահապան, գումարտակի սորնեց մտնում ինքը զինվոր քահանան։ Թե մենք ձեքին ինչեր արինք, ես չեմ պատմի ոչ մի բան, հարցում արեք գանձասարին, նա է միակ մեր վկան։ Ինքը սա իր բանաստեղծություններից մեկն է, Մահապարտների հինգամյակի կապակցությամբ ինքը մյուս հաշվետվություններն է գրել, ի վերջո նաև մի բանաստեղծություն է, միջավայրով հայտարարած գիրք ունի, որը ուրեմն Համոսայանի լեռնագրողը, Համոսայանի նախաբանովը, որտեղ իրանք ի սկզբանե իրար հետ համագործակցել են, և ինքը հասարակ ու հանգիստ ուժեղ բանաստեղծություն է։ Շատ լավ։ Այն որ օրնա ես կուզեի մի հատ բանաստեղծություն եմ ասել։ Ասա։ Այցի եկել մտովին Վաղուասյան տարում, կածանների խաշամին ոտնահետքն եմ ձեր փնտրում։ Ափսոս քամիու անձև վաղուց սրբել են տարել, ձեր մասին էլ հարատև ուշ լեգենդն է մնացել։ Եղնիկ անցավ թև արաս, ինձ համար էլ միտք չունի, մտքիս ողսը մի երաս, ընկերս կար Երանին։ Ընկերները 11-ին մենք խոշոր զոհեր կրեցինք, ազգային ժողովի պատգամավոր գրող հրապարակախոս Սամվել Շամբուրադյանը, որ ամսի 11-ին, երբ որ հանդիպեցինք ու շրջանցման օպերացիայի կազմակերպում, ու գրեթե հաղթել ենք շրջանցումից հետո, ինքը ուրեմն Գագիկ Յոթչյանը նույնպես շատ ուժեղ բանախոս, ես ձեզ ասեմ, որ Մահապարտներից մոտավորապես 78-ը բարձրագույն ակադեմիական կրթություն ունեին, 16-ը նկարիչներ էին, միության անդամներ 11-ը նկարիչներ, գրողների միության անդամ 6-ը, ուրեմն ինժեներներ, ասմութը, ֆիզիկոսներ, Ալեքսանդր Թամանյանից սկսած, ուրեմն որը ճարտարապետի թոռն էր, ծնբանը, X ճոկատի հրամանատարը, որը նոր լազերային զենքի հեղինակն էր, միջուկային ֆիզիկայի առաջին գիտափորձի հեղինակը, որ մինչև այսօր այդ փորձը, գիտափորձը շարունակում է, սովետական միության մեջ երկրորդ տեղն էր դրված։ Այդ Գագիկ Գինոսյանն էր, այդ ֆիզիկոսներ Գործինյանը, Բախարովը, գիտությունների դոկտորներ, պրոֆեսորներ, Յուրան 26-ի, Կարինե Գևորգյանը մեր բժշկուհին, և ուրեմն ինքստիկյան պարզը, որ Սեյրան Ատանեսյան այն ժամանակ Գործկոմի նախագահի առաջին տեղակալն էր, և նաև գլխավոր ինժեներն էր մեր գործարաններից մեկին, խոշոր գործարաններից մեկին։ Այսինքն այդ մտավորական կազմը և այս մյուս կազմը, Հրաչ Գրիգորյանը, որը խոշոր նկարիչ էր, Արտիկը և նկարիչ և քանդակագործ, այսօր մի շարք եկեղեցիներու քանդակների հեղինակ, այդպես էսքիզներ ունեն իրանք արած, և շատ գործ է, որ հենց իրենք են ստեղ մի շարք կամ ավարտների, որ ավարտների կրկի հեղինակը Ջանիկյանը, երբ որ ոսկե գրիչի արժանացավ, երբ որ հավաքեց մեր տղաների գրած բանաստեղծությունները, հուշերը և նկարները, ասեց, ես էլ բան չունեմ ասելու, ես ոչ մի տող չեմ ավելացնում ցած։ Ուրեմն Գարիկը Շարոյան, որը նույնպես նկարիչ էր, բայց ուրեմն նրա նկարներից բացի ինքը շատ ուժեղ զինվորական էր, և ուրեմն այդ կեցվածքով յուրաքանչյուրը ազգային ժողովի մյուս դեպուտատը Արմենակը, որը մահացել է Կրիմներից հետո, ուրեմն բժիշկ Հարություն ունեին, Հարությունյանը նույնպես մեծանուն բժիշկ էր, բայց նաև ականանետների հեղինակ, ասենք Ալեքսանդր Թամանյանը նաև լազերային նոր զենքի հեղինակ, և հետագայում մեկ ուրիշ զենք էր ստեղծել, բայց նա ամենահետաքրքիր մասունքները, այնքան պոետիկ է,
տանից մինչև քարվաճար, որ ինքը քարվաճարի գրավմանն է, ազատագրմանն է մաս, տղաները բոլորը, բոլոր տեղերի նոր ազատագրման հրավիրաները եւ այս աղջիկները այնտեղն են, մենք Անժել Հակոբյանից ունենք, ուրեմն որը ուժակ էր եւ հիմա ծանր հիվանդը, ուրեմն եւ այնպիսի մարդիկ է, որ դրանցից բացի մարտական խաչ 32 հոգի մարտական խաչ առաջնասճանին, երկրորդ աստիճանին է ստացել, բայց նրանք սակվում էին լույս, լույս էին տարածում, այդ Թամայանյանը ամեն տեղ կամ ծառը տվում, կամ հատուկ աճեցրած մանուշակն է, որ մինչև օրս իր աղջկա հետ անցել է մինչև վան, լճում լողանալուց հետո, հետո մասից սար բարձրանալուց հետո, այդ ճանապարհով հիմա որ գնում է Գինոսյան Գագիկը, որ գնացել է Ամարասի Արթուրը, որը այդ ճակատի հրամանատարն էր, մենք իրար այդ համագործակցում ենք եւ Ամարասի Արթուրը 4 անգամ բարձրացավ մասից սարը, Գինոսյան Գագիկը, որ գնացել է ուրեմն Թամանյանի հետքերով, այդ նույն ճոկատից էր, էլի Թամանյանի X ճոկատն ենք ասում, լազերային զենքի ճոկատը, մենք կարտի ենք տամ, դրա համար կոչում ենք X։ Հարցերի կաներով ու ինքը այդ մանուշակներից ցած այդ ծառերը բոլորը աճել էին, բացացել էին, ինքը դուղիով անցել նկարել է բոլորը։